Ճիշտն ասած, մեզանից յուրաքանչյուրը երբևէ մտածել է, հրաշքներ լինում են արդյոք։ Հորոտեսները պնդրում են, որ հրաշքներ չեն լինում։ Սնահավատներն առավել քան կրքոտ ապացուցում են, որ ամենուրեք հրաշք է։ Եվ քանի որ անձամբ ես ոչ նրանցից եմ, ոչ նրանցից, այնուամենայնիվ այն կարծիքին եմ, որ այո, կյանքում հրաշքներ լինում են։ Պարզապես մենք պետք է նկատենք այդ հրաշքները։ Իդեպ, հրաշքը թերևս միակն է այն առարչատու իրողություններից, որ միայն բարիք է գործում։ Եվ միթե հրաշք չէր, որ մեր ժողովուրդը ամենաօրհասական ժամանակաշրջանում երկնեց այնպիսի մի հզոր անձնավորության, ինչպիսին Մեսրոպ Մաշտոցներ, ով հայեցի գիրը, հայոց ոգին դրեց իր ամենաանհաղ ճոկատի հայոց տարերի մեջ և ավանդեց մեզ, և այդ ընդամենը 36 տարը արդեն 16 դարից ավելի է, ինչ հայապահպան գործ է կատարում։ Եվ միթե հրաշք չէր, որ ճիշտ ժամանակին ծնվեցին Վասակ Մուշեղ սպարապետները, Պապ Թագավորը, Նժդեհը։ Միթե հրաշք չէր, որ խորհրդային տարիներին աթեիզմի այդ պայմաններում, երբ որ կարող էր ժողովուրդը, այն էլ փոքր ժողովուրդը, գնալ բարոյական, ունեցանք այնպիսի ղեկավարներ, ինչպիսին Զարոբյաններ, Միասնիկյանը, Խանջյանը, Դեմիրճյանը, և ընդհանրապես, միթե Նարեկը ինքը, Գրիգոր Նարեկացին հրաշք չէ, Թումանյանը հրաշք չէ։ Եվ միթե այսքան ավարարումներ ունենալուց, այսքան թալաններ, ավերմունքներ ունենալուց, աթեիզմի մի ողջ գրեթե հարյուրամյակ ունենալուց հետո, այսօրվա վերածնունդը հրաշք չէ։ Այսինքն թե Արարիչը կարողանում է ճիշտ ժամանակին, այո, մեզ հրաշքներ պարգևել, որոնք ոչ միայն տվյալ անձի, այլև առհասարակ հանրության և ազգի համար հրաշագործ են դառնում։ Այ ասացի, որ աթեիզմի այդքան երկարամյա տարիները, ազատություն ձեռք բերելուց հետո անմիջապես սկսվեցին նաև եկեղեցիների կառուցումները։ Իհարկե, ցավոք, շատ-շատերը, նրանք, ովքեր կառուցում են եկեղեցի, մտներով չի էլ ասնում, որ եկեղեցին ամեն տեղ չէ, որ պետք է կառուցել։ Ի վերջո, գոյություն ունի այն դեռևս չբացահայտված մեծ գիտությունը, որ մեր նախապապերը հեթանոսական տաճարներ, երբ որ կառուցում էին այնպիսի վայրերում, որտեղ մարդը կարողանում է ավելի շատ կապվել տիեզերքի հետ, հոգեկան կապ ստեղծել։ Եվ այդ հեթանոսական տաճարների վրա կառուցված եկեղեցիները նույնպես այդ կապը պահպանեցին։ Հետագայում էլ, թե ինչ ձևերով, ինչ գաղտնիքով մարդիկ քթան, թե որտեղ եկեղեցի կառուցեն, և ահա թե ինչու, ես ճիշտն ասած ավելի կողմ եմ, որ հին եկեղեցիները մենք վերանորոգենք, քան թե սնկի պես աճեն նոր եկեղեցիները, որովհետև այնուամենայնիվ հրաշքը կատարում է այնտեղ, որտեղ նրան սպասում են։ Անձամբ ես էլ ունեցել եմ այդպիսի հրաշք իմ կյանքում, և ով էլ որ լինի, ինչպիսի հորոտես էլ որ լինի, չի կարող ինձ ապացուցել, որ հրաշքներ չեն լինում։ Այ 3.5 տարի, մի քիչ ավելի առաջ, երբ որ մենք սպասում էինք իմ թորնիկի լույս աշխար գալուն, հանկարծ երազ եկա, երազ տեսա, որ զույգ տղա թորնիկ եմ ունեցել։ Պատկերացնում եք, շատերն են ասում, որ երազը կատարվեց և այլն, բայց այդպիսի համընկնում ես չգիտեի, որ կարող է լինել։ Եվ հաջորդ օրը, երբ որ ընկերներով հյուրընկալվել էինք Տաշիրի Լեռնահովիտ գյուղում, որտեղ Կարեն Կարապետյանի, իդեպ, ծննդավայրն է, հյուրընկալվել էինք նրա հորը, բազմավաստակ, մանկավարժ, իսկապես ուղղ ուսուցով մանկավարժ հրաշալի մի մարդ, Սարգիս Կարապետյանին, և նա, երբ որ ուղեկցեց գյուղին մերձակա բլուրը, որտեղ նրա թորնիկը, Կարեն Կարապետյանի որդին, Վահեն, կառուցել էր Սուրբ Սարգիս նոր մատուրը, ասաց, որ հին մատուրը պահպանել են։ Այնտեղ այդպես փոքրիկ, մեղ, հնաբույժ պահպանվել էր նորի մոտ կառուցված հին Սուրբ Սարգիսը։ Եվ ընկեր Կարապետյանն ասաց, որ գիտեք տղաներ,
ժամանակին շատ հրճակավոր ուխտատեղի էր սա, նույնիսկ Թբիլիսիից, ախալքարակից մարդիկ հարաբերության տարբեր ծայրերից գալիս էին աղոթելու, և նրանք, ովքեր իսրտե աղոթում էին, նրանց ցանկությունը կատարվում էր։ Ահա այդ երազը տեսնելուց հետո ես առաջինը մտա Արդին վանքը, և այնպես իսրտե աղոթելով ասացի, եթե իսկապես իմ երազը կատարվի, ապա երկրորդ թոռնիկյանունը ես Սարգիս կդնեմ։ Եվ մեծ եղավ իմ զարմանքը, որ հաջորդ օրն իսկ հանկարծ ինձ զանգահարում են տանից և ասում են, գիտես, բժշկական զննումը ցույց է տվել, որ զույգ տղաներ են ծնված։ Ավելին ասեմ, կանայք արդեն պարզվում է առանց ինձ որոշել են, թե ինչ է լինելու անունը։ Ես ինձ մի քիչ վատը զգացի, չէ՞ որ ի վերջո ես իմ աղոթքում որոշել էի փոքրիկի անունը Սարգիս դնել, պարզվեց կանայք նույն բանն են մտածել։ Տեսնում եք, սա արդեն կրկնապատահականությունները չեն կարող պատահականություն լինել, հրաշներ լինում, մարդ ինքը պետք է պատրաստ լինի, թողներ մի, որ ես ինձնից օրինակ բերեցի, և դա հնարովի պատմություն չէ։ Պարզապես ուզում եմ ասել, որ ամեն մի մարդ, ամեն մի հանրություն, եթե ուզում է իր հետ լավ բան կատարվի, հրաշք կատարվի, ինքը պետք է նախ պատրաստ լինի նրան ընդունելու այդ հրաշքը, պետք է շատ ցանկանա, որ դա կատարվի։ Ահա Վասիկ, ևս մի հրաշք, որ շուտով մեկականատես կլինենք, դեկտեմբերի 9-ին, ինչպես հաղորդում են Գուգարած թեմից, ժամը 11-ին վերաուցվում է Օձունի Սարահարթում, դեռևս 7-րդ դարից մեզ հայտնի Հռոմայրի վանքը, Սուրբ Նշան եկեղեցին վանքը։ Նախ դա շատ ուրախալի է, որ հին աղոթատեղին է վերականգնում, և երկրորդ կուզենայի փոքրիչ պատմություն ասել այդ վանքի մասին, որովհետև 7-րդ դարից ի վեր դա հայտնի էր, և առաջին անգամ հիշատակվում է այդ թվականներին, և 830 տարի առաջ, 1187 թվականին Զաքարե և Իվանե սպասալարները Օձուն գյուղից 1 կիլոմետր հեռավորության վրա կառուցում են Սուրբ Նշան միանավ թաղածածկ այդ եկեղեցին։ Ցավոք ժամանակը, երկրաշարժերը, նաև ինչու՞ չէ, այդ ավարարումները գալիս, ավերում են, և երկար ժամանակ էր, ինչ Սուրբ Նշանը ավերված էր, ավերված էր վերքի պես, երբ որ գնում էինք այդ գեղատեսիլ վայրով, և հանկարծ Օձուն մտնելիս նայում էինք դեպի Հռոմայրի վանքային այդ համալիր, ուղղակի խիղճ էր տանջում, կարծես աղերսում էր, կարծես օգնություն էր խնդրում հավատացյալներից, որ ինքը եղել է այդպիսի մի հրաշք տեղ գրի գրչության, վանքային համալիր է եղել, և իդեպ ասեմ, որ Հռոմայր է կոչվել, որովհետև ժամանակին Հռոմի կայսրը դեսպան է ուղարկել Հայաստան, ուրեմն Հովանես իմաստասեր անունով իշխանին, ով մինչև իր կյանքի վերջը մնացել է Հայաստանում և ճգնել է այդ վանքում։ Ահա, քանի որ մենք հույներին նաև հնում անվանում էինք Հռոմ, և այդ դեսպանը իմաստասեր այդտեղ ճգնել է, Հռոմայր են անվանել, մինչդեռ այդտեղ Սուրբ Նշան եկեղեցին է, և Սարահարթի վրա, և դեպետի ձախ ափի լանջին կիրճում վանքերը կան, այնպես որ դրանք կիսավեր վիճակում ինչ որտեղ թորների վի ասել, ասես թե մեր ամոթն էր։ Վերակառուցվել է եկեղեցին Սուրբ Նշանը, և դեկտեմբերի 9-ին, հարգելի բարեկամներ, մեծ շուքով մենք կմասնակցենք դրա վերաուցմանը։ Եվ ինչն է հետաքրքիր, հետաքրքիրն այն է, որ վերանկանգնումը իրականացրել է մեր կողմից մեծապես հարգված մարզպետը, Արթուր Նալբանդյանը, իր ընկերոջ Աշոտ Շաքարյանի զորակցությամբ։ Եվ միթե հրաշ չէ, երբ որ մենք մեզանում ունենք դեռևս այդպիսի մարդիկ, և նա միակը չի անշուշտ, մեր մարզում էլի եղան անհատներ, ովքեր իրենց հարազատ գյուղերում վերանորոգեցին հին եկեղեցիները, ունենք այդպիսի անհատներ, ովքեր ձերք են մեկնում սրբատեղիներին, չթողնելով նրանց վերանան աշխարից։ Պատկերացրեք, ինչ կլիներ, եթե մեր հնագույն սրբատեղիները չլինեին, ինչ կլիներ մեզ հետ, բոլորիս հետ, և միթե ցավ չենք զգա։ Եվ այո, հրաշք է, որ կան մարդիկ, ովքեր
կարողանում են պահպանել դա, ոչ միայն որպես ճարտարապետական հուշարձան, ոչ միայն որ հանուն տուրիզմի զարգացման, դա երկա իհարկե, բայց ոչ մարդը ուխտ է անում, և այդ ուխտը ի կատար է ասում հանուն բոլոր բոլորի հանուն հանրության, և ավելին դեռ դարեր շարունակ գնալու է այդ եկեղեցին, ապրելու և շնչելու է մեր թոռ ու ծորների համար ուխտատեղի դառնալով, նրանց պաղատանքները, նրանց ցանկությունների կատարածելու հրաշներով, մենք պարտական ենք այսօրվա այն մթնոլորտին, որը ստեղծվել է, և դրա, այսպես ասենք, հրավառությունը տեղի կունենա դեկտեմբերի 9-ին։ Ահա, այս մասին եմ ուզում ձեզ հետ զրուցել, հարգելի բարեկամներ, և մաղթել, որ իր սրտե ցանկացեք հրաշների, պատրաստ եղեք հոգով մաքուր, և կլինի այդ հրաշքը, շատ շատերը կասեն ձեզ, և միթե այդպես չէ, դատեցեք ինձ։